Բզեզի դպրոցը, հեղինակ Հովհաննես Թումանյան։ Վարպետ Բզեզն ամռան մի օր դպրոց բացեց մեծ ծառի տակ ու հավաքեց թիթեռ, ճանճ, բոռ, մժեղ, մրջյուն, մլակ, մոծակ։ «Գիտե՞ք, ֊ ասավ, ֊ իմ փոքրիկներ, պիտի սովրեք, սովրեք անվերջ, որ իմանաք ինչ է ձեզ պետք, ինչ կա ձեր շուրջն ու կյանքի մեջ։ Պիտի սովրեք, սովրեք էնքան, մինչև դառնաք ինձ պես վարպետ։ Դե նստեցեք հիմի հանդարտ, ինչ որ կասեմ, կրկնեք ինձ հետ։ Ա անթառամ, Բ բարձմենակ, Գ գաղտիկուռ, Դ դդում։ Էյ, դու մորեխ, դեսն ականջ դիր, ի՞նչ ես էդտեղ կտրտում։ Ե երիցուկ, Զ զանազան, Է էշխրտուկ, Ը ընկույզ, մի աղմկեք, հանաք հո չի, թիթեռ հանգիստ, մոծակ սուս։ Մի խառնվեք, չեմ սիրում ես էդպես աղմուկ, աղաղակ։ Թ թրթնջուկ, Ժ ժախուբոխ, Ի իշառվույտ, Լ լեղակ, Խ խնձորուկ, Ծ ծիրան, Կ կռոթուկ, Հ հաղարչ։ Տես, վարժապետ, էս մլակին, ինձ ասում է սարի արջ։ Այ տղա, էյ, չեն հայհոյիլ, տզզան հիմարան ասում։ Ծ ձմերուկ, Ղ ղանձլամեր, Ճ ճարճատուկ, Մ մասուր։ Էյ, դու ծղրիդ, ո՞նց ես նստել, գլուխդ ետ, մեջքդ դուրս։ Ե յունապի, Ն նունուֆար, Շ շագանակ, Ո ողկույզ։ Վայ, էս ինչեր կան դասերում, ողկույզը ես շատ եմ սիրում։ Իսկ ես կաղամբ կուտեմ, կուտեմ։ Իսկ ես ծիրան, իսկ ես կոտեմ։ Ձեզ չեն հարցնում, ինչ կուտեք դուք։ Քնաթաթախ արտեհան։ Չ չինարի, Պ պատատուկ, Ջ ջրկոտեմ, Ռ ռեհան։ Ս սերկևիլ, Վ վարդենի, Տ տերեփուկ, Ց ցաքի։ Ուհ, մարդ քարից պիտի լինի, ձեր մեջ գլուխ կճաքի։ Փ փրփրուկ, Ք քարաքոս, Օ օֆ, պրծանք վերջապես, դե գնացեք, վաղը կգաք, անգիր արած ջրի պես։ Ու հավաքված թիթեռ, ճանճ, բոռ, մժեղ, մրջյուն, մլակ, մոծակ, վարպետ Բզեզն ամռանն էսպես դաս էր տալիս մի ծառի տակ։ Ահե այս ստեղծագործությունն ավարտվեց։ Ի դեպ, Թումանյանը այն գրել է 1911 թվականին։ Իսկ եթե հավանեցիք այս տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին՝ նոր ու հետաքրքիր տեսանյութեր գտնելու համար։